Արմանից խոսել է, շատ դժվար, անգամանուն տալուց արդեն չեմ կարողանում, ինքան ծանրը անուն տալն էլ է դժվար, շատ դժվար է, որովհետև իր ամեն մի պահը, ամեն մի բանը, չգիտեմ, պուճուրից իր ամեն մի արած առանձնացել է բոլոր երեխաներից, լրիվ տարբերվել է ինքը իր արածով, իր ամեն ինչով, իր շարժունակությամբ, իր խելացիությամբ, չգիտեմ ինչ ասեմ. Որ մասն էլ ասում եմ, որ կողմից եմ խոսում, ցավ եմ ապրում, շատ ցավ եմ ապրում, բայց ամենաշատ ցավը ապրեցի այն ժամանակ, երբ վերջին երկու բառով զանգեց, մամ լավ եմ ու վերջին է եղավ Արմանից զանգը, էլ չկարողացա, էլ չխոսեցի, ոչ մեկին չէր համեմատում ինքը մամայի հետ, մենակ մաման, մենակ մաման, ես չգիտեմ, բոլոր երեխաներն էլ ծնողի համար երեխա են, բոլորի համար էլ ծնողը ցավը ապրում, բայց ես չգիտեմ Արմանը տված ցավը ինչքան ահավոր, Արմանը տվածը ինչքան ցավավոր, չգիտեմ, տարապում եմ կարոտից, տարապում եմ են իր ամեն մի հուշերից, ամեն մի, ես տանից, իր սենյակից, իր նկարներից, իր անկյունից այն կողմ չեմ գնում, բայց շնորհակալ եմ, որ ինձ ճանապարհ տվեցին, շնորհակալ եմ դպրոցի տնօրինության ուսուցիչներին, պարոն Միքայելյանին հատկապես իմ երեխուն շունչ տալու համար, ինձ նոր տեղ բացելու համար, որ ես կարողանամ իջնեմ, խոսեմ, ասեմ, տեսնեմ իմ երեխին, նորից հետ գնամ տուն, ուրիշ բան չեմ կարող։ Ինչ էր ձեր որդու համար հայրենիքը, ինչ էր ձեր հայրենիքին որդու համար, ես չգիտեմ, ինքը պուճուրից էր տարվել, շատ պուճուրից, 13 տարեկանից ինքը գնաց երկրապա, իր համար մենակ գնալը հայրենիքի համար ծառայելը ինքը շատ էր սիրում, զինվորական դառնալ, զինվորականի պարտականություն կրել, ինքը շատ-շատ, որ ասում է, ասեց մամա բանակս, որ ավարտեմ, ինձ պահելու են, ստեղ չեմ գտնում, ինքը տանկի նշանառու էր արտակերտում, չեմ գալու, մամ, ինձ պահելու են, ստեղ լացեցի, ասի Արման չան, ես նման բան, ես չեմ կարա, դու չես մնա ատեղ, դու կգաստում, ինչ կուզես ստեղ կշարնակես, ինչ կուզես ստեղ կանես, ասես մամ, ատեղ կամ չեմ կարա, ծառա եմ, ես կմնամ ստեղ, ու էլ չէ, հասրեց, ոչ գա, ոչ մնա, ես չգիտեմ արդեն, իրա անգին Գևորգյան, ես 92 թվականին եղբայր եմ ունեցել էլի Ղարաբաղյան շարժման առաջի պատերազմին զոհված եղբայրս, ինքը շատ էր սիրում, ման պատմի, ման պատմի, ման պատմի, ամբողջ օրը կլսեր իր քեռիի ինչ-որ պատմությունները, ու տենց էլ ինքը շարունակեց այդ ձգտումը, տենց էլ գնաց, մինչև վերջ էլ մնաց հայրենիքի հետ։